Good morning. Paris. I think I'm on. I hope you're enjoying John as much as I have been in studying it. Հուսամ որ ավետարանս Հովաննուն ցուկալ գսիրեք ինչպես ես շատ գսիրեմ սերդելը։ As we're going through it one by one story at a time, I know we're going a little slowly and it's going to take who knows how long to finish, but I think it's going to be fun as we continue. Պատմություն առ պատմություն գերտանք կարծես կամ քլուխ առ քլուխ եւ ժամանակալ պիտի դեվե որչապորալ դեվե բայց մեջը մեծ օրհնություն կա։ Last time we studied an important and effective evangelism tool that just is about telling a person to come and see. Անցյալ անգամ որ միասին այս թուղթին շուրջ էր Եգուր եւ դես ճշմարտության մասին էր որ խոսեցանք ավետարանչական կորձիկ մներ ադիգա կորձածվեց։ It's effective because it requires us to live by faith. Աստեցիկ է ածևով որ մեզ գարաչարգե որ հավատքով ապրին։ It's effective because it requires us to live in obedience. Աստեցիկ է քանի որ մեզ մե հնազանդություն գուզե։ And those are also the two reasons why it's very difficult to live this way. Եվ երկու պատճառներ ալեն որ դժվար է այդպես ապրելը։ So we're going to be going from John 1:43 to John 2:11 this morning. Ուրեմն այս արդու Հովաննու 1:43-րդ համարեն պիտի սկսենք եւ թեպի երկրորդ գլխուն 11-րդ համարը հասնենք։ We're going to go through the last 9 verses of the first chapter pretty quickly. We're just going to see that even there this come and see mentality gets used. Այդ վերջին համարները առաջին գլխուն կարևոր է ածևով որ ասկավապարը որ երկու դեսը ինչպես հոս կհայտնվի։ John 1:46 says, Nathanael said to him, "Can anything good come out of Nazareth?" Philip replied, "Come and see." 1:46 Հովաննու Նաթանայել սավ անոր Նազարեթե լավ բան կարելի է որ ելլե եւ Փիլիպոս սավ Եգուր եւ դես։ Jesus used the exact same words with Andrew earlier, and Nathanael does come and see, and he sees something pretty amazing. Jesus knows who he is without them even meeting. Անտրիասյալը սվազերասիգա հոսալ Նաթանայելի սվեցավ Եգուրու դես եւ Հիսուս փամմերավ հոն որ առանց զինքը դեսնելու ծավսել։ But look what it says in the 50th verse of John 1. 50-րդ համարն է։ Jesus answered, "Do you believe because I told you that I saw you under the fig tree? You will see greater things than these." Հիսուս պատասխան տվավ եւ սավ անոր ասոր համար որ քեզի իսի թե ցզենին դակ դեսա գահավատաս ասկե ավելի մեծ բաներ պիտի դեսնես։ And that's exactly what we start with next. In John 2, we begin with the wedding at Cana. Եվ ճիշտ հաջորդը երկրորդ գլխու մեջ կսկսենք Գանայի հարսնիկով։ Now you might be wondering, well, why in the world is Jesus turning water into wine an amazing feat? Գնանք խորիլ կարելի է որ ինչու ճուրը քինիի փոխվիլը մեծ փամն է Հիսուսի ռազը։ What's the big deal? Ինչ է աս հարցը։ Why is the story even in John? Ինչու նույնիսկ Հովաննուս Արաքյալը քրած է աս իր ավետարանի մեջ։ By the way, it's only in John. Միայն հոս քրված է ավետարան։ Why is this not considered a miracle? Ինչու նույնիսկ կարելի է հրաշք չգնարալ։ What can we learn from it today? Այսօր այսկե ինչ կնանք սորվի։ These are the questions we'll answer this morning. Այս հարցումներուն պիտի պատասխանենք այս արդու։ So Cana was about 6 miles away from Nazareth, Jesus' hometown. Կանան Նազարեթեն 6 մղոններ անտիեր ուր Հիսուս կաբրեր Նազարեթ։ We have no idea what Jesus had to do with this person getting married, but the Bible tells us that he and his disciples were invited. Չենք գիտեր գաբը ինչ էր Գանայի այս հարսնիկին Փեսային հարսին հետ Հիսուսի գաբը, բայց կգարտանք որ ինք եւ իր արաքյալները հրավիրված էին։ And it seemed like it was a family affair because Jesus' mother was also there. Եվ կարծես ընտանիքի հետ գաբ ուներ, քանի Հիսուսի մայրն ալ հոներ։ Now weddings during this time were feasts. Հասնիկները այս թվականներուն այս ժամանակներուն մեջ խնջույքներն էին։ We as Armenians know about wedding feasts, right? Մենք հայերս գիտենք այդ հաջուկը խնջույքը ինչ է հարսանեկան բադակային։ Usually if you go to any other wedding you can leave hungry again, but at an Armenian wedding you'll be full for days. Ուրիշ հարսնիկներու եթե երտանք կարելի անոթի գրնանք ցկել, բայց եթե հայկական հարսնիկի երտանք անոթի մեյմնալ մի քանի օր չես լար։ Jewish feasts were very similar except they would last
4 days. It would be almost about a week long. Հրեական նախմբություններն ալ այդպես էին, նույնիսկ 4 օր գտեվեին։ 7 week long. 7 week long. 7 օր գտեվեին, մեկ շաբաթ։ But the thing about it, if you go to the Hebrew in the Old Testament, when the feast is described, it's most accurately described as a drinking feast. Եվ 5 դակարանին գերտանք հրեական այդ տոնախմբություններուն գարձես ավելի մանրամասն եթե նայինք ջաշկերույթի դե գարձես ավելի խմ գերույթ գլար, խմել գլար։ So yes, they would drink wine. Եվ քինի գխմեին։ I felt it appropriate. Let's talk about wine this morning. Այս արդու քինի մասին խոսենք։ I've heard a lot of arguments that, well, the wine back then was different than the wine that happens now. Լսեր եմ քահապարները գսեն այն ադենվա քինին դարբեր էր այսօրվա Well, քինիները։ you know what? That doesn't really make any sense. Անանք չէ։ The fermentation process, enjoy translating, does the same thing that it did then that it does now. It produces alcohol in a beverage. Ուրեմն այդ խմորելու բանը որ կբադահի այնադեն ճիշտ նույնն էր ինչպես որ հիմա գնե ալկոհոլ մեջտեղ So when you գբերը։ take grape juice and you ferment it, alcohol shows up and it becomes wine. Ուրեմն երբ որ խաղողի ճուրը բարձ կառնենք եւ ժամանակ կտնենք որ խմորվի ժամանակի ընթացքին ալկոհոլը մեջտեղ գուկա եւ քինի գտարնա։ We know this wine is the same as now because the Bible speaks about drunkenness in the same way we understand it. Եվ գիտենք որ այս նույն քինին այնադեն եւ այսադեն նույնն է քանի որ Սուրբ Գիրքը քինովության մասին ալ գխոսի նույն բանը այնադեն ագներ հիմայալ գներ։ If you drink too much, you will become drunk. Ուրեմն եթե շատ խմես պիտի քինովնաս։ So according to the Bible, the sin is not drinking the alcohol. Ուրեմն Սուրբ Գիրքին համեմատ ոչ թե քինին խմելն է Your մեղքը, body knows how to handle it. It can take care of it. If you drink a certain amount, your body knows how to get rid of it and it doesn't damage you. մարմինը հոգ տանելու պատրաստ է ադոր, երբ որ քիչ կխմես, մարմինը հոգ կդանի անոր։ The problem is when you drink too much. Ուրեմն խնդիրը գուքա, երբ որ շատ խմես։ It is a sin to drink too much alcohol. Եվ մեղք կդառնա, երբ որ քինին ոգելից ըմբելիքը շատ խմես։ Do you know why it is a sin to drink too much alcohol? Գիտենք ինչու մեղք է շատ խմելը։ It's not that God's sitting up there and trying to figure out what random thing can I come up with that I can set a rule on these people so that they'll listen and know what sin is and what sin is not. Ոչ թե Աստված նստած է իր քահուն վրա եւ գճանա որոշել հարևանցի բաներ ինչը մեղք կոչեմ ինչը մեղք չկործեմ այդպես չէ It's a sin to drink too much alcohol because it's not good for you. մեղք է շատ խմելը ալկոհոլը քանի որ քեզի լավ չէ God cares for you, so he Աստված doesn't want you to hurt yourself, so it's a sin to drink too much ուրեմն alcohol. Աստված գհոգա մեզ քեզ եւ շատ խմելը քանի որ վնաս է մեղք է By the way, I should also mention that everybody handles alcohol differently in their bodies. նույն adենալ պետք է հիշենք հոս որ ամեն անձի համար ալկոհոլը խմելը դարբեր գերբով գաստե քուվրա As Christians, it's not our job to find whoever's drinking alcohol and point them out as being sinners. Ուրեմն քրիստոնյաներ իբր ոչ թե գտնելու ենք ով գխմե ով չխմեր իմ մեղքը կորզե չկորզե ադի չէ It կարևորը is a sin to drink too much alcohol in the same way that it is a sin to drink too much caffeine or to eat too much sugar. ուրեմն նույն ցևով գսենք շատ խմելը նույն հարցին բես կլա եթե շատ կաֆինով խմիչը գխմենք եւ կամ շաքարով լեցուն It խմիչը works the same way. Your body knows how to handle small amounts of caffeine and sugar. նույն գերբով գաշխատի այդպես մարմինը հոգ կդանի երբ որ քիչ կաֆին And it's գխմենք not damaging if you just have a little bit. եւ վնաս չէ եթե քիչ մառնենք But the problem is when you're damaging your body by having too much. խնդիրը այն է երբ որ շատ կկործածենք եւ մարմինը կվնասենք It is a sin to eat too much sugar and drink too much caffeine. նույն adենալ մեղք է շատ շաքարը ուտել շատ կաֆինը խմել Especially in America, sugar is in so many foods. Do you know why they put sugar in almost every food? մանավանդ ամերիկայի մեջ շաքարը շատ ջաշերու մեջ կա գիտեք ինչու գտնեն It's because it turns your brain on and you get addicted to it. քանի որ
միտքդ կսկսի աշխատիլ եւ մոլի գթարնաց։ Very similar to something else called alcohol. Նույն adեն ինչ որ ալկոհոլը գնի այդպես մոլի գթարց։ There's a reason Americans are among the most unhealthy people in the world. Եվ բաժարը այդ է որ ամերիկացիներ ջանցված են իբր ամենաքիչ առողջ քիչ առողջ անցիկը ժողովուրդները բոլոր աշխարհի վրա։ Caffeine does the exact same thing. Կաֆինով եթե շատ խմբի նույն վնասը կգործի։ Small amounts is fine. Your body knows, and actually doctors say that it's healthy for your heart to get a little bit of caffeine in your body. Քիչ քանակը լավ է, նույնիսկ բժիշկները կսեն կաֆինը մարմնի մեջ քիչը լալը օգտակար կնալ։ But too much and you're damaging yourself. Բայց շատը վնաս կբերի։ It is a sin Մեղք կդառնա։ because you're supposed to take care of your body. Քանի որ մենք պետք է մեր մարմին հոգ տանի։ You're made in the image of God. Աստծո պատգերով ստեղծված։ Your body is his temple. Մեր մարմինները դաջար են Սուրբ Հոգուին։ I wonder if you've ever heard that being talked about caffeine and sugar before. Արդյոք անոնց կարգին ալկոհոլին հետ կաֆինը եւ շաքարն ալասկե առաջ դրած էին So at the same խոսած էին։ time, don't accuse those of having a little bit of alcohol, especially if you're a person that's going to go later and have a little sugar in your coffee. Ուրեմն հանցավոր չի անենք անոնք որ միան ալկոհոլով ադագա շատ կխմեն, մենք ալ եթե գերտանք վերջնալ կաֆինը այդպես ավելորդ կկործածեն կամ շաքարով բաները ավելի գնենք նույն բարակային մեջ կինան։ Okay, I think that's enough of that. Աչավը կփավե։ Let's go back to the story. John 2, verse 3. Հովանու 2:3 The wine is important. Քինին կարևոր էր։ Okay, you're going to see why. Verse 3, it starts off with a few simple words. Երրորդ համարը կարևոր մի քանի բառերով կսկսի։ When the wine ran out. Երբ որ քինին բաքսեցավ։ This is a problem. Ասի մեծ խնդիր եղավ։ The party's not finished yet, but the food is and the drink is. Խնջույքը դակավին թեր չեր վերջացած, բայց քինին վերջացավ, ջաշը վերջացավ։ Actually, my father has taught me very well of how to prepare food for a party. Հայրս ինձ սորվեցած է ինչպես պատրաստվել ջաշկերույթիմը։ I'm not encouraging you, but I know for a fact when we go downstairs today, there's a certain number of orders that were brought in, and he probably got extra sandwiches just in case. Ուրեմն այս գեսորեն վեճ երբ որ վար եթանք մեր թիվը սանդվիչներու որ աբսպրած էին բոլորս վստահեցնեմ որ ավելիով աբսպրված է։ I know this because I never ordered my sandwich. Գիտեմ այդպես էր, քանի որ ես իմ սանդվիչս And he չաբսպրեցի։ texted me last night and said, I ordered you a sandwich. Իրեն լուրդվի որ երեք դղաս ես քու օրդերը թրի արդեն։ So I know that. It's because you don't want to run out of food or drink, especially for a party that you're throwing. Բիդի չուզես որ ջաշը կամ խմելիքը վերջանա, երբ որ թուն partin գուդաս այդ խնջերու For կտուն you, գուդաս։ it's embarrassing. Ամոթ է քեզի համար։ When people look at you, there's shame that's attached to it. Եվ երբ որ նային այդ անցին հյուրընկալին որոնք կնեն, ամոթ մը գտրվի անոր վրա։ And then rumors are going to start. Եվ անոր վրա կսկսին խոսիլ They're, կումասիդ they're going ուրիշներով։ to talk about you, about how you were not planning or how you did not think about something yet. Եվ կսկսին խոսիլ ասելու որ պատրաստ չեր մեզի համար։ You're going to be shamed by society. Ամոթ պիտի լաս մարդկության արչև։ Now, there's a lot of positive emotions our body can feel. Թրական սկացումներ կան, որ մեր մարմինը անոր մեջ են գանցնի։ We sang about happiness today. Ուրախության մասին երկեցինք այսօր քիչ առաջ։ That's great. It's good to be happy. It feels good and your body feels good and you're going to do a lot of other things too. Լավ Well, բան է ուրախը սկալը եւ լավ բաներալ գնես, երբ որ ուրախ կսկաս։ but at the same time, sadness is also good. It helps the body as well. It gives you balance. Ուրեմն դխրությունն ալ երբեմն լավ է, գոկնե քու նգարակրի These are really good emotions. լավ սկացումներ են։ The one emotion that's not good Մեկ սկացումը որ lավ չէ, is shame. ամոթը։ Shame is dangerous. Ամոթը սկալը վտանգավոր է։ As Armenians, I think we're pretty good at causing shame. Նորեն մենք ալ գազեստե հայերս սորված ենք կամ կսիրենք adank թիմացինը ամոթ սկացնել։ And the story that we're reading right now at the wedding of Cana, the wife and the bride and the groom are at danger of facing that reality. Եվ պատմությունը որ հոս գարթանք հարսը եւ փեսան այդ վտանգին արչեւ գտնվելու ճիշտ ադենն է։ The wine ran out. Shame is about to step in and they're going to start their married life
in shame by the rest of the society. Քինին վերջացած է եւ այս հարսը եւ Պեսան պիտի սկսին իրենց ցանկը ամոթով։ Until Jesus' mother steps in. Մինչև որ Հիսուսի մայրը պատկերի մեջ կմտնի։ Let's continue reading from John 2, verse 3. Շարունակենք 2:3 համարեն, երկրորդ գլուխով ան։ The mother of Jesus said to him, "They have no wine." Jesus said to her, "Woman, what concern is that to you and to me? My hour has not yet come." His mother said to the servants, "Do whatever he tells you." Հիսուս ըսավ անգի առաջեր քինին երբ որ վերջացավ, Հիսուսի մայրը ըսավ անոր քինի ճունին։ Հիսուսը ըսավ անոր ով գին, դու ինձի հետ ինչ բան ունիս, իմ ժամանակս թեր հասած չէ։ Եվ մայրը սպասավորներուն ըսավ ինչ որ ցեզի ըսե ռեք։ This reminds me a lot of when I was a kid and my mom or my dad would ask me to play piano somewhere. Իշեցնե իմ մանկությունս սկսե, երբ որ մայրս եւ հայրս դեղ մնեին եւ ինձ մեկ ուզեին որ պիանոն նվագեմ։ And remember, I said the word ask, Ասի որ գխնդրեին ինձ մե որ պիանոն նվագեմ։ but they weren't actually asking. Սիդա խնդրել չէ որ գնային։ I could complain all I wanted. Որչա որ արարգեի գրնայի, I can argue with them all I wanted. գրնայի հագարակ խոսիլ ադոր I can, իրենց, I can go off and hide. գրնայի երթալ եւ բահվդիլ։ I mean, I'm curious what would have happened if I turned to my mom and said, "Woman, my hour has not yet come." Արդյոք ինչ միտլար եթե մորս թարնայի ասելու ով գին իմ ժամանակս թեր չէ եկած։ I don't think it would have made it. No, it would have made a difference. Դարբերություն բիչներ կարելի ադի։ So that's what Jesus did, but the mother had it didn't matter, so he had to do whatever he had to do. Հիսուս ադալ նույնը սա, բայց դարբերություն չրավ, Հիսուս պետք է եներ ինչ որ պետք է եներ։ But there are these stone jars that are there at the wedding site, which is, by the way, at their house. Այս քարե գարասները գար որ հոն ադունին մեջ կար, And these stone jars are really heavy. շատ ծանր են այս քարե ժայրե գարասները։ And they don't move around much, which is obviously why I'm having difficulty moving it right now. Շատ հոսոն չէին դաներ, քանի որ ինչպես կտեսնեք շատ դժվարություն կքաշեմ։ And they would be made out of solid stone. And what the point of them was purification. You fill it with water, and that water was considered uncontaminated, so you can use it to rinse yourself when you want to be clean for religious purposes. Հրեության համար, մաքրության համար էին ասոնք, մաքուր գործածեիր մաքրվելու համար։ So the wedding ran out of wine. Ուրեմն հարստիկի մեջ քինին վերջացավ։ And Jesus sees these 6 stone jars, Հիսուս տեսավ աս 6 քարե գարասները, and they're sitting there, and he says to the servants, "Fill them with water." հոն գեցերեն, Հիսուս ալ սպասավորներուն ասավ, շուրով լեցուցեք։ Now each one of these are worth they fill about 20 to 30 gallons. Ասոնք ամեն մեկը 20-30 գալոն պետք է առնեն։ And well, this one takes 35, so it's about the same. Imagine this size of a barrel, and imagine it full. I was trying to make it seem like it was full. Անանք մգսը ցեվացնե որ շատ լեցուն է։ And- Աս 35 գալոն է ասի, քրեթե նույն չափ։ Again, stick yourself in the story. The wedding ran out of wine. Քինին վերջացավ։ There's no wine. The party's still going, but the wine is out. Ճաշկերույթը դակավին կշարնակվի, բայց քինի չի գա։ The Jews view this as a drinking feast. You don't run out of wine. Հрьяներն ալասի իբր խմգերույթ կհաշվեին, բեք չէ քինին վերջանա։ So Jesus tells the servants, "Hey, fill up water and bring it and fill all these jars up." Ուրեմն Հիսուս կսե սպասավորներուն կացեք, շուր լեցուցեք, փերեք եւ հոստրեք։ Now, 30 gallons of water, I mean, obviously these buckets aren't going to be huge probably. And it's purification, so you have stone buckets that are also doing it. These are heavy and it takes a while. These servants are probably going to do this for a long time. Եվ ժամանակ մի դառներ կարելի է, երթային քերին, երթային պե 30 գալոն ամեն մեկ գարասը լեցնելու համար։ So imagine with me the conversations that these servants are having. Ուրեմն երևակայեցեք ինձի հետ, յետև կացեք այս սպասավորները ինչպես իրար անցան եւ ինչ դժվարություններով կչանան այդ 6 գարասները ճուրով լեցնել։ They're probably telling each other things like this. Այ կարելի իրարու ինչ կնեին, ասպես կխոսեին։ Can you believe these guys ran out of wine? Գրնաս երևակայել, որ այս հարսը փեսան քինին վերջացավ։ Can you believe that they wouldn't plan like this? Are they poorer than we thought? Are they not doing well in life?
Այսպես աղքադեն արդյոք մեր քիծածին համեմատ որ չեն գերեվի դժվարություն ունին։ I heard the wife is pregnant and they're trying to cover it up, so maybe they're finishing the story early, the party early, so they can get people out of there. Լսեցի որ հարսը հղի է կարելի ուրեմն գանուխ անաս ճաշկերույթը վերջացնել որ ամենս դուն երթանք։ No, that's not what happened. Actually, what's actually happening, I heard they're leaving. They're going to go to Rome and they're going to want to get away from the Jewish people. I think they're giving up on the Jewish life. Աչափ չէ անանք չէ գսեն լսեցի որ հրով մի երթան եւ մեր աս քաղաքեն փախին երթան։ You can imagine the rumors that will begin to spread as these servants, one by one, have no idea what they're doing. But they're filling these jars, and they're doing what Jesus said, and the speaking is talking because why? Shame is about to come on the family that ran out of wine at the drinking feast. Ուրեմն լուրերը գշատնային չէին գիտեր ինչ գնեն, ասչուրը ինչու գփերեն, բարձաբես քանի որ ամոթ մը պիտի ըլլար աս փեսային վրա ամոթալի վիճակ մը պիտի կա։ But we know what happens next. Բայց մենք գիտենք որ հաջորդը ինչ պատահեց։ Jesus turns the water into wine. Հիսուս ճուրը քինի։ And not just any wine. Եվ ոչ թե բարձ ադան քինիմը, Chapter 2, verse 9 through 10. երկրորդ գլխուն 9-րդ 10-րդ համարն է։ When the steward tasted the water that had become wine and had no idea where it came from, though the servants who had drawn the water knew, the steward called the bridegroom and said to him, "Everyone who serves the good wine first, and then the inferior wine after the guests have become drunk, but you have kept the good wine until now." Սպարաբեդը երբ քինի եղած ճուրին համ արավ, չեր գիտեր ուր գելալը։ Սպասավորներուն կանչեցելով, անոնք գիտեին, սպասավորները գիտեին, որ ճուրը քինի էր։ Սեղանաբայդը գխոսի փեսային, անոր գսե ամեն մարդ աղեք քինին առաջ կմադուցանե։ Ու երբ քինով գլան գխմեն ամենը, այնադեն ստորակույնը գուդան, բայց թուն աղեք քինին մինչև հիմա բահեցիր։ So why is this story in here? Այս պատմությունը ինչու հոս է։ We need to imagine if Jesus did nothing. Երևակայենք եթե Հիսուս փամը ըրած չլա։ The shame that would have spread across that neighborhood. Ամոթը որ այդ ընտանիքին եւ այդ շրջանագի մեջ պիտի դարածվի։ The rumors that would have gone further yet. Լուրերը որ սուդեին պիտի դարածվեին անգե անտին։ And they would cause even more shame. Ավելի ամոթ պիտի քար իրենց վրա։ The family would have been in an unrecoverable situation. Եվ այդ ընտանիքը իրենց կյանքը պիտի լման դարբեր ըլլա։ The story is in John because it's showing us the type of people and the type of activity Jesus is interested in. Ուրեմն այս պատմությունը հոս է Հովանու ավետարանի մեջ, քանի որ այս տեսակի մարդիկը կարևոր են որ խոսենք Հիսուսի համար։ He is interested in preventing and reversing shame. Հիսուս այդ կորձի մեջ է գուզե գեցնել ամոթ լալը մարդումը վրա կամ գասեցնել երբ հարցնել որ ամոթ չլա։ It's in the Bible because it's trying to teach us as Christians that we should be sharing the same idea that we should be reversing and preventing shame. Եվ հոսե նաև որ մեզի սորվեցնե քրիստոնյաներուն որ ամոթ թնելը ամոթալի ըլնալը ադիգա պետք է գեցնենք եւ չօգտագործենք այդ And I'm not saying we look at ourselves and we try to avoid shame on ourselves. Ոչ թե մենք մեր վրա նայենք եւ չանանք ամոթ չիփերել մեզի համար։ That's not the way it works. The Bible doesn't really talk about that. The Bible talks about you looking to others and see what shame is being targeted towards them. Սուրբ Գիրքը ադիգա չէ մեզի համար չի, հաբա ուրիշներուն համար ինչպես ամոթ կրնակալ եւ ադի ինչպես կրնանք գեցնել։ There are many levels that we can talk about this on. Տարբեր վիճակներ կա, որու մեջ ասի կրնանք խոսիլ։ But just because of the time, I want to focus on one group. Բայց կան ժամանակը ներ կրնալա լսելով մեկ խումբին մասին There's a զեմ խոսիլ։ group of people that seem to have a lot of shame attached to them, and it's Christians' fault for doing this. Us Christians, it's believers' fault that happened this way. Խումբ մգա մանավանդ, որու վրա այս ամոթը գցկենք եւ մանավանդ քրիստոնյաներս ադիգա կօգտագործեն։ And that group is females, women. Եվ այդ խումբնալ գին մարդն է։ For a long time, it seems that women have been shamed in church. Գիները ժամանակի ընթացքին մանավանդ անցյալի մեջ
եկեղեցի մեջ իբր ամոթ ըլլալով I'm ըսված։ not saying it happens here, but if it does, well, let's begin talking about it. Let's make it obvious. Ոչ թե գսեմ անպայման հոս կլա, բայց եթե գլա, խոսին կադոր մասին։ There's verses that people use that make women feel like if they speak up in church that they are sinning. Համարներ կան, որ կկործածենք, որ գիներ կոնե գսկան այդպես, որ եթե խոսին եկեղեցի մեջ մեղ կկործեն։ That if they're dressing a certain way, they're causing lust, so they're sinning. Եթե գերբոմը գահակվին, որ ցանկության ուրիշին աչքին արջև ցանկություն կփերեն, նորեն մեղ կկործեն։ Some are not even allowed to teach certain age groups in churches. Մի քանիները նույնիսկ հրամանչունին աշճապ դարիքե վեր եղողներուն թաստալ Or even to become pastors. կամ նույնիսկ հովիվ ըլլալ, գիներ հովիվ ըլլալ։ I, for one, can hardly wait for the day that we have an Armenian woman pastor preaching from here. Ես կրնամ, ասեք, կսպասեմ այդ օրվան, որ կրնանք ունենալ հայ գին հովիվը, որ այս փեմեն կարոզեմ ես։ I will gladly give up my spot for her. Իմ թերս, իմ թիրքս գուդամ իրեն գսե։ But I'm genuinely surprised when people that know the God that we worship, who made both male and female in his image, actually believe that that same God would refuse to call a woman to pastoring. Ուրեմն մենք որ ճշմարտությունը գիտենք, որ Աստված թե մարդը եւ թե գինը իր պատկերով ստեղծեց, կրնանք ասել կամ արգիլել, որ Աստված գին մարդը չի գանչեր խոսելու կարոզել։ I've said this in Sunday school several times. I'll say it again here. Գրակնորիայի մեր ընթացքին ասի ասած եմ, հոսալս եմ։ But we should not use Bible verses as knives to stab in the backs of other people. Համարներ բեք չէ կորզածենք իբր թաշունահարելու կամ թանակ մխոտելու մեգուն գրնակի։ Especially other women Christians. Մանավանդ քրիստոնյա գիներու հանդեպ։ Verses like this, 1 Timothy 2:11. Առաջին Դիմեթրիոս 2:11-ին համարին պես Let a օրինակ։ woman learn in silence with full submission. Գինը թող սորվի լրությամբ, ամենայն հնազանդությամբ։ 1 Corinthians 14:34. Women should be silent in the churches. Առաջին Կորինթացիս 14:34 ցերգիները եկեղեցիներու մեջ թող լուր գենան, վասնզի անոնց հրաման չգա խոսելու։ However, people that use these verses conveniently forget all the other times when women were in prominent leadership positions, and no one seemed to have a problem with that. Անոնք որ այս համարները գործածեն, հարմար գերբով կմորնան մյուս տեղերում մեջ համարներուն, որ Աստված կորզածեց գիներ։ And don't you worry, I have a few examples for you. Եվ ունիմ օրինակներ այդ համարները։ Anyone ever heard of the woman named Junia? Լսած եք այդ գնգան անունը Հունիա, Junia. հայերենով Հունիա գսվի։ I don't see any heads shaking or nodding, but if you haven't heard of her, I'll bring up a couple people that Paul compares her to. Փերեմ մի քանի դեղեր, որ Պողոս Արաքյալ այս Հունիան գփախտադե մի քանի Anyone ներու։ heard of Peter? Պետրոսի մասին լսերեք, Right. John, Հովաննես, Andrew, Անտրիաս, Matthew, Մատթեոս, Thomas. Թոմաս, These are all apostles of Christ. ասոնք արաքյալներ էին Հիսուսի։ Paul calls Junia an apostle of Christ. Պողոս գքրե հոս եւ Հունիան գոչե արաքյալ Հիսուսի։ And not only that, but he gives the modifier of a prominent, an important apostle of Եվ Christ. գործածե իբր երևելի արաքյալ գսե Հունիայի մասին։ Romans 16:7. Հռոմեացիս 16-րդ գլխուն 7-րդ համարը։ Greet Andronicus and Junia, my relatives who are in prison with me. They are prominent among the apostles, and they were in Christ before I was. Եվ գսե Փարև դվեք գսե Անտրոնիկոսի եւ Հունիայի, որ ասկական են ինձ գսե։ Եվ փանդի մեջ էին միասին եւ Քրիստոսի համար գծարային։ Արաքյալներ գսեն։ We know that people had difficulty with Junia being compared to an apostle because in later editions of the Bible translations, they would change her name to be one of male sounding. Եվ քանի այնադեմ վամար գնալ դժվար ընդունվելու Հունիան անանք մը թարգմանվեցավ վերջվա քրություններու մեջ, որ ցևով մը մարդու անուն դրվեցավ գարձեստե իրեն։ But Paul is regarding a woman as an apostle of Christ and doesn't blink once. Բայց Պողոս Արաքյալ իր քրության մեջ Հունիան իբր Արաքյալ Քրիստոսի գսե։ I'm sure you've heard of another husband and wife team.
Գնալալ ուրիշ դեր եւ դիգինի մասին խումբ կարդացած ենք լսած I ենք think I heard it. Priscilla and Aquila. Բրիսկիղե եւ Ագյուղոս And Priscilla was mentioned with her husband as being the teachers of Apollos. եւ Բրիսկիղան մանավանդ իր ամուսնույն հետ ուսուցիչներ կհիշվի որ էին Աբողոսի հետ Acts 18:26. Apollos began to speak boldly in the synagogue, but when Priscilla and Aquila heard him, they took him aside and explained the way of God to him more accurately. Կորսկարակելոս 18-26-ի մեջ Աբողոսը երբ որ քաչապար գսրովեցներ տաճարին մեջը կամ այնադեն սինագոգը Բրիսկիղա եւ Ագյուղոս լսեցին եւ զինքը մեկ կողմին սորվեցնելով իրեն A ճշմարտությունները grown woman teaching a grown man the way of God more accurately. Չափահաս գինը Բրիսկիղա կսորվեցնե չափահաս Աբողոսին Աստուծո խոսքը And by the way, there's also value in her name coming before her husband's name. Եվ արժեք ալգա, երբ որ Բրիսկիղան առաջ կտրվի եւ յետքը Ագյուղոս ամուսինին անունը երկրորդը What կտրվի։ about the thought of women being prophets? Ինչպես կխոսենք, եթե գիներ իբր մարգարեուհի ըլլան։ Peter seemed to think that this was an expectation. How could you not think that women were not going to be prophets? Պետրոս Արաքյալը իբր փնական գահաշվի ադիգա, որ ինչպես կխորեիք, որ մարգարեուհիներ չի գրնալու։ He quoted Joel in Acts 2. Եվ երկրորդ գլխում մեջ կորսկարակելոց Հովելիա մարգարեին խոսքերը ասավ։ In the last days it will be, God declares, that I will pour out my spirit upon all flesh, and your sons and your daughters will prophesy. And your men shall see visions, your old men shall dream dreams. Even upon my slaves, both men and women, in those days I will pour out my spirit, and they shall prophesy. 17-րդ համարը գսե այս մարգարեությունը ասա որ վերջին օրերը գսե Աստված իմ հոգիս պիտի թափեմ ամեն մարմնի վրա ծեր դղակը եւ ծեր աղջիկները պիտի մարգարյանան ու ծեր երիտասարդները դեսիլքներ պիտի տեսնեն ծեր ձերերը երազներ պիտի տեսնեն իմ ծառաներուս վրա իմ աղախիներուս վրա այն օրերը իմ հոգիես պիտի թափեմ եւ պիտի մարգարյանան Now, I don't believe prophecy is telling the future. Մարգարեությունը անպայման աբական ասելը չէ Sorry, I don't believe that that prophecy is exclusively telling the future. Միայն աբական ասելը չէ մարգարեի I think God can do that if he wants to. Աստված եթե ուզե գրնա այդպես մարգարեի But he won't waste his time doing that. Բայց ժամանակը չի դար ադոր You want to be able to tell the future, what's called foretelling. ուրեմն գրնաս աբական ասել ցևոմը If you want to do foretelling, there's a palm reader right down the street. Go there, knock yourself out, pay her some money, or him. I have no idea who lives there. And they'll tell you your future. ուրեմն եթե ադիգա իբր քուշագություն ասենք աբակային համար գրնանք հոս փողոցին վարը գա որ անոր ցերկերը ափերը գնայի եւ փաներ մգսե աբակային մասին քուշագություն գանխա քուշագություն գսենք ադոր God doesn't waste his time doing that. That's useless to us. What good is that? Ադի օգտակար չէ մեզ համար Աստված ժամանակ ադով չի դար Rather, what God does through his prophets is something instead called foretelling. ուրեմն Աստված որ իր մարգարեներու միջոցով գուտա գխոսի մեսի իբր գանխա քիդություն գանխա դեսնելն Foresight. I said it wrong. Yeah, foresight So- սկիզբենდე գանխա դեսել Foresight is when the prophet gives insight into what will happen to your life if you continue to live the way you're living. ուրեմն գանխա դեսությունը այդ է որ մարգարեն գուտա ժողովրդին այդ ինչ որ գրնա բադահիլ եթե ժողովուրդը այդ ցևով շարունակել ապրի The prophecy that God uses is more relevant to his people, that he's telling them, look, if you keep obeying me, I will bless you. If you keep disobeying me, I will punish you. ուրեմն գանխա դեսությունը այդ ցևով մարգարեն որ գուտա Աստուծո խոսն է որ գսե եթե իմ ճամփաներուս մեջ քալեք պիտի օրհնեմ ցեզ And I truly եթե believe- չքալեք պիտի բաժեմ And I truly believe that preaching from this pulpit, preaching out in the streets and to each other, talking to each other, is prophecy. We're telling each other, this is what will happen if you stick to your life the way it is. Եվ հոստեղեն որ ալգը քարոզենք այս ամբիոնեն մարգարեության մեկ ցև մնալ որ ժողովրդին գսենք եթե շարունակեք այսպես ապրիլ այսանք And when դիլագյանքեր Peter was quoting Joel, he was fully convinced that that moment had started then when the Spirit of the Lord came on everybody. Եվ երբ որ Պետրոս
Հովելյա մարգարեին խոսքերը սավ լման գահավադար որ այդ մարգարեությունը իրական գթարնա սուրբոքին երբ կա ծեր դղակները եւ աղջիկները պիտի մարգարե Gender does not limit prophetic ability. Ուրեմն սերը իբր արագան կամ իքական չի գեցներ Աստուծո մարգարեության հոգին The presence of the Spirit of the Lord is what we need. Աստուծո սուրբ հոգին ներկայությունն է կարևորը By the way, this is not new thought. Նոր քահապարը չէ որ ասի գուտանք If you look at society in the world, they've always had this chauvinistic, more male-centered, more patriarchal understanding of how society should be run. Նույնիսկ եկեղեցին դուրս յետենային աս վերջին տարերու ընթացքին ժողովուրդը մարդկությունը այդպես վիճակի մեջ եղած է միշտ արագանը ավելի բարձր And թերի it's վրա only lately that they're coming to the conclusion that, oh, wait, maybe there is value in having both genders doing the same stuff. Վերջերս է որ կարծես թե այդ իրականության արչև եկած են որ գրնալալ նույնիսկ իքական սերնալ նույն խաղապարի վրա ըլլալ But this is one situation where the church finally had it right. Հոս այդ վիճակներ որ վերջապես եկեղեցին շիդակ գերբը ուներ Where the original church had no differences among gender. Երբ որ իրական առաջին եկեղեցին դարբերություն չտրավ երկու սերերուն մեջ So I can hardly wait to get back to the way things were originally run. Եվ ես ալ կսպասեմ այդ ժամանակին որ ինչպես առաջին եկեղեցին այդ հոգին մեջ With women and men leading the way, prophesying and providing foresight for all of us. Եվ ուր որ այր մարդ եւ գին մարդնալ սուրբոքիեն մղված գրնան այս իբր գանխադեսությունը սուրբոքիեն առաջնորդված ներկայացնեն ժողովրդին Shame has no place in the church. Ամոթալի այդ վիճակը թիմացինին վրա տնելը դեղ չունի եկեղեցի Shame մեջ has no use among people of God. ամոթ այդ վիճակը աստծո ժողովրդի մեջ պետք չէ քոյություն So when people of God come near shame, it should vanish. Ուրեմն երբ որ աստծո ժողովուրդը միասին գուքա ամոթալի վիճակ պետք չէ մնա As we finish, I want to point out one interesting thing of what happens when you reverse shame. Մեկ օրինակ մտանք ծևոմը երբ որ կվերցնենք ամոթի վիճակը կհանենք John 2:11. 2:11 նայեցեք Jesus did Հովաննու this. 2:11 Jesus did this, the first of his signs in Cana of Galilee, and revealed his glory, and his disciples believed in him. Հիսուս հրաշներուն սկիզբը այսրավ Գալիլեա Կանա քաղաքի մեջ The author says only the disciples believed. իր փառք հայտնեց եւ հոս քրողը գսե իր աշակերտները հավատացին Now we իրեն remember that not everybody knew what was going on. That was clear. հոս սկիզբն ագսե ամեն մարդ չգիտավ ինչ կլա As far as the bridegroom, the steward, and the guests, all they knew was that the bridegroom had been saving the best wine for last the entire time. Հարսը փեսան ով որ մնացած ժողովուրդները գային միան քիծան որ փեսան քինին լավ քինին բահեր է վերջավորության They probably had no idea that they actually had run out of wine. Քաղաքապարչունեին որ նույնիսկ իրական քինին վերջացավ Or if they did, once they started drinking the good wine, they're like, oh, maybe we were confused about it. Maybe we heard wrong because this wine is better than the first. Նույնիսկ եթե խորեցան որ վերջացավ երբ որ նոր քինին խմեցին մորցան ադիգա խորեցան որ լավ քինիմը իրենց հասել And as far as the servants who were bringing the water and Jesus' mother are concerned, they knew what happened, but the author doesn't say that they believed. Եվ սպասավորները որ գիտեին ինչ եղավ Հիսուսի մայրը որ գիտեր ինչ եղավ հոս հեղինակը անոնց մասին չսեր որ հավատացին միան արաքյալներուն աշակերտներուն մասին գսեւ The main հավատացին point I want to make is that shame must be visible to be hurtful. Ուրեմն այդ ամոթի վիճակը իրական պետք է ըլլա որ ցավցնե թիմացին When it is unknown, it is powerless. Երբ որ հայտնի չլար ուրեմն ադոր ուժը այդադեն ադալ հայտնի Let չլար us be a society that forgets how to use shame. ժողովուրդ մը ըլլանք որ ամոթը չտնենք ադի չկործածենք թիմացին Because God is one that works on removing shame from his people. Ուրեմն Աստված կաշխատի ընելու իր ժողովրդին վրայեն ամոթը կվերցնե We worship this God. կբաշտենք
այս Աստվածը։ Jesus proves that with this sign at Cana, that's the business he's involved in. Եվ այս հրաշքով կանայի մեջ կսորվեցնե որ այս տեսակով գուզեմ If աշխատել։ you think that this isn't on the level of a blind man seeing or a deaf man hearing or a paralyzed man walking, you're wrong. Եթե խորինք որ ասիգա այդ նույն տեսակ զորության մեջ հրաշքի գաղը դե քալե գույրը դեսնե այդպես չէ։ Shame can be as debilitating as a physical ailment that you may have. Ամոթը եւ թիմացինին վրա գտնենք նույնչափ վնաս կհասցնե քան թե գույրը լար կամ գաղը լար։ So let us be examples of this God. Այս Աստուծո իբր օրինագին հետևողներ մենք ալանք։ Let us be a people that reverse and prevent shame from damaging even more relationships. Վերցնենք մեր հարաբերություններում մեջ ամոթալի ամոթ տնելու վիճակը մեր հարաբերություններում։ In the church Եկեղեցի մեջ and outside the church. եւ եկեղեցին դուրս ալ։ Amen. Ամեն։ Տերը օրհնի իր խոսքը։